Հարույապյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն մայոր, ես ճիշտ եմ զանգել սահմանապահ զորքերի թեժգծի հեռախոսահամարն է, նոր որ հրապարակվել է։ Ինչ արել։ Նոր որ հրապարակվել է այդ հեռախոսահամարն է թեժգծի, ճիշտ եմ, չէ՞ միացել։ Ասեք։ Պարոն մայոր, ճիշտ ասած, մի քանի հարց ունեի, էլի, որովհետև այդ ճանապարհով Գորիս-Կապան հաճախակի եմ գնում։ Օրինակ, գերի ընկնելու դեպքում իմ գործողությունների հաջորդականությունը, որ խնդրեմ, կնշեք, կամ օրինակ այն դեպքում, որ հեռախոս չի լինում մոտս, գերի եմ ընկել, ու չեմ կարողանում զանգել այս Դե հիմա հեռախոսահամարին։ այս պահի սահմանային վերակարգերի բաներ ա գնում։ Դե հա, տեսանելի է, տեսնում ենք ադրբեջանցի զինվորները զենքով, դրոշով հենց ճանապարհի վրա քայլում են, ու կարծում եմ հավանականությունը մեծ է, Վերակարգեր են դրվում։ Հասկանալի է, բայց նաև հավանականությունը, կարծում եմ դուք էլ կհամաձայնվեք, որ մեծ է գերի ընկնելու։ Ենթադրենք, ես գերի եմ ընկել, հեռախոս էլ չկա մոտս, իրանց է խնդրում եմ, չեն տալիս։ Ինչ անեմ։ Դե ոնց կարող եմ ասել, ինչ պետք է անել։ Դե որովհետև հրապարակվել է ԱԱԾ-ի կողմից հեռախոսահամար հարցերի դեպքում զանգահարելու, իմ հարցն էլ էդ է։ Դե այդպես հարցը ես չեմ կարող պատասխանել, որ գերի եք ընկել, դե մոտ հեռախոս չկա, բան չկա, ինչ պետք է անել։ Դե ցավոք որ չեք կարող պատասխանել, լավ, պարոն մայոր, ինչ ասեմ։